Նախարարին։ Պարոն Միրզոյան, քանի որ հարցս հնչել է, ուզում եմ այս առիթը օգտագործել ու ձեր կարծիքն իմանալ, լսել ընդդիմության կողմից մեզ հասցեագրված մի մեղադրանքի մասին։ Այն է, որ իշխանությունները օգտագործում են Լեռնային Ղարաբաղի լուծարման հայտնի, ուրեմն, փաստաթուղթը քողարկելու համար Պրահայում 2022 թվականին Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս ճանաչելու այդ փաստը։ Կխնդրեմ սրա մասին ձեր կարծիքը։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Համեցեք, պարոն Միրզոյան։ Շնորհակալ եմ, տիկին Հակոբյան, հարցի համար։ Ի պատասխան ես ստիպված եմ արձանագրել մի բան, որը մի կողմից շատ հանրահայտ փաստ է, մյուս կողմից համապատասխան պաշտոնյաները մեզ տևական ժամանակ համառորեն չեն ուզել ասել, երևի որ տրամադրություններս չընկնի։ Եվ այդ փաստը հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Ուզում եմ նորից կրկնել այս պարզ, բայց շատ կարևոր միտքը. Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Այն պահին, գրեթե միաժամանակ ԽՍՀՄ կազմալուծմանը, ահա այդ գործընթացին գրեթե միաժամանակ Ալմաթայի հռչակագրի ստորագրմամբ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ԽՍՀՄ փլուզման պահին եղած սահմաններով։ Ավելին, փոխադարձ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու այս շատ հիմնարար սկզբունքը հստակորեն արտահայտված է եղել Լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացի բոլոր փուլերում հենց ամենասկզբից եւ արտահայտված է բոլոր նշանակալի փաստաթղթերում, այդ թվում եւ այսօր քննարկված մադրիդյան սկզբունքներում։ Ուզում եմ հիշեցնել, այդ մադրիդյան սկզբունքներից մեկը հենց տարածքային ամբողջականությունն էր, մյուսը՝ ինքնորոշման իրավունքը, ընկալվում էր տարածքային ամբողջականության շրջանակներում։ Ես կարող եմ նրանց համար, ովքեր դեռ կասկածում են այս երկու երևույթի կապակցվածության կամ ընկալման այդ բանի մեջ, համատեքստի մեջ, խորհուրդ կտամ կարդալ Հելսինկյան եզրափակիչ ակտի 8-րդ գլուխը, որը վերնագրված է ժողովուրդների իրավահավասարության եւ ինքնորոշման իրավունքներ։ Եւ ահա այս գլխի ներքո հստակորեն ասվում է, ես կաշխատեմ նույնիսկ ոչ թե բառացի, այլ տառացի մեջ բերել։ Ասվում է, որ մասնակից կողմերը պարտավորվում են ճանաչել միմյանց, պարտավորում են հարգել ժողովուրդների իրավահավասարության եւ ինքնորոշման իրավունքները, մշտապես գործելով ըստ ՄԱԿ-ի կանոնադրության նպատակների եւ սկզբունքների եւ միջազգային իրավունքի նորմերի, այդ թվում եւ տարածքային ամբողջականությանը վերաբերող նորմերի։ Շատ ակնհայտ, հստակ, ուղիղ ձևով սպիտակի վրա։ Այս նույն հիմնարար սկզբունքը Ալմաթայի հռչակագրին համահունչ տարածքային ամբողջականության ճանաչման արտահայտված է նաև ավելի ուշ շրջանի բանակցային փաստաթղթերում, տարբեր ձևաչափերում տեղի ունեցած հանդիպումների արդյունքներով եղած հայտարարություններով, այդ թվում եւ ձեր կողմից վկայակոչված 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակողմ հայտարարության մեջ։ Նույն սկզբունքը արտահայտված է նաև 2024 թվականի օգոստոսի 30-ին ստորագրված եւ համապատասխան ներպետական գործընթացներից հետո ուժի մեջ մտած Ադրբեջանի եւ Հայաստանի համապատասխան սահմանազատման հանձնաժողովների աշխատանքների կանոնակարգի մեջ։ Եվ ուզում եմ առաջ անցնելով նշել նաև, այս նույն սկզբունքը, այո, արտահայտված է նաև Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի հաստատված, համաձայնեցված տեքստում։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան։ Ես արձագանքի իրավունքով ուզում եմ մի փոքր հարց էլ տալ։ Գիշերվանից ակտիվ ռազմական գործողություններ են Հնդկաստանի եւ Պակիստանի միջև։ Սրա անդրադարձը մեր երկրին կուզեմ մեկնաբանեք։ Տիկին Հակոբյան, ես ուզում եմ այս հարցի կապակցությամբ նախ հիշեցնել, ինչից այս էսկալացիան սկսվեց ընդհանրապես։ Տեղի է ունեցել ահաբեկչություն։ Հայաստանի Հանրապետությունը շատ արագ արձագանքել է, դատապարտել ահաբեկչությունը, ցավակցությունը հայտնել զոհերի հարազատներին, ընտանիքներին զորակցությունը հայտնել։ Մենք, եւ ես կարծում եմ, որևէ իրեն քաղաքակիրթ համարող պետություն չի կարող ողջունել ահաբեկչությունը, կարող միայն դատապարտել ահաբեկչությունը։ Եվ մենք կարծում եմ պետք է ճանաչենք նաև երկրի իրավունքը պաշտպանվելու ահաբեկչությունից։ Ճիշտն ասած, մենք այս հարցին այդ պրիզմայով ենք նայում, այդպես ենք ընկալում եւ այդպիսին է մեր դիրքորոշումը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցերն ավարտվեցին, նիստը նույնպես։